Ամռան ամիսներին մեր հանրապետության տարածքում կարմրուկի գրանցված դեպքերը մասնակի են եղել։ Բոլոր պոլիկլինիկաները պատվաստանյութերով ապահովված են և կատարվել են համապատասխան պատվաստումները։ Հարևան Վրաստանում ևս իրավիճակը այս տեսանկյունից խաղաղ է, ասում է Քոբուլեթի իմարզային հիվանդանոցի տնօրեն գլխավոր բժիշկ Դալիլա Կիբազեն։ Ոչ մի համաճարակ չկա, դրանք ուղղակի շրջանառվող լուրեր են, ամեն ինչ վերահսկվում է, գոյություն ունի ընդունված չափորոշիչներ, որոնք փոփոխության չեն ենթարկվում։ Տարվա ընթացքում լինում են վիրուսներ, որոնք նորմալ սահմանում են։ Սա մեծ ռումբ գցել է վրասական բիզնեսին։ Մենք գիտենք, որ ամբողջ Հայաստանը իրեն հանգիստ անցկացնում է Քոբուլեթիով, բռնած այդ ամբողջ ծովափը մենք ենք, այսպես ասած, զբաղեցնում։ Էտապ վալնի, ու շաս ուժե նետ, որ բլա կակոյտ Մի փուլեղավ ասում էին կապատ երեխաներից սկսած պոլիկլինիկաներում պատվաստվեցին 1-2 դեպքը համաճարակի պատճառ չդարձավ։ Ետ, կանեշնա նետ, էտա սո… Միանշանակ չկա, ծովի ջուրն էլ մաքուր է, ամեն ինչ մաքուր է, համաճարակը սուտեր։ Ծով մեկնողներն անկախ հնարավոր վտանգից, եթե որոշել են իրենց հանգիստն անցկացնել Հարևան Վրաստանում, կմեկնեն, ասում են պատասխանատուները, բայց նրանք երկու շաբաթ առաջ պետք է պատվաստվեն կարմրուկի դեմ, քանի որ հսկողություն է սահմանված անցակետում, ասում է Շիրակի մարզի առողջապահության վարչության պետ Հովանես Հովանիսյանը։ Սահմանում կան ներկայացուցիչներ, այնտեղ նստած են մեր այդպես լաբորատոր ծառայությունից երկու ներկայացուցիչներ, որոնք հսկում են այդ իրավիճակը։ Հսկում են, այնպես որ այստեղ ըստ էության ոչ միայն թղթի, այլ ախտանիշների, այսպես վիզուալ նաև մարդու տեսքի հարցն է, տեսնում են այնտեղ հիվանդներն անցնում, առողջներն անցնում։ Ինչու է այդ լուրը ծակել, չեմ կարող ասել, միգուցե զբոսաշրջային մրցակցության հետ կապված հարց է, շատ զանգեր են լինում, շատ նամակներ ենք ստանում, անհանգստացած եւ այլն, նկատում ենք, որ Բաթում, Երևան Բաթում գնացքով բավական քիչ ուղևորներ են առայժմ գալիս, երևի այդ լուրը բավական տարածված է Հայաստանում։ Վրաստանի անցակետում սահմանահատելիս ստուգվում են միայն քաղաքացիների անձահաստատող փաստաթղթերը, իսկ կարմրուկի դեմ պատվաստված լինելու մասին վկայող բժշկի կողմից տրամադրված համապատասխան տեղեկանքին ուշադրություն չի դարձվում, ասում է Աջարիայում, Իմերեթիայում, Գորիայում և Փոթիում Հայաստանի Հանրապետության գլխավոր հյուպատոս Արամ Գրիգորյանը։ Թբիլիսիում կարմրուկի մի քանի դեպք է գրանցվել միայն, հենց դա էլ պատճառ է հանդիսացել համաճարակի լուրերի տարածման համար։ Կարմրուկի որոշ դեպքեր գրանցվել են Թբիլիսիում, բայց ոչ Աջարիայում։ Երևի այստեղից տարածվել է նաև, որ ամբողջ Վրաստանով է։ Եթե լինի համաճարակ, կարմրուկ կամ կարմրախտ, կարող ենք ընդունել նման հիվանդներին և տեղափոխել Բաթումիի համապատասխան ինֆեկցիոն հիվանդանոց և ցուցաբերել բուժօգնություն։ Համաճարակ չեմ լսել, բացառվում է, ընդամենը Թբիլիսիում է եղել, բայց շատ քիչ քանակ է գրանցվել։ Սա այնքան հասկանալի է, իսկ որ այնտեղ եղել է, որ նա ասում է Թիվլիզում, ինչ է, Թիվլիզը Վրաստանի մայրաքաղաքը չէ, ինչ է, ինչ կապ ունի, ինֆեկցիան ինֆեկցիա է։ Ըստ մասնագետների, ծովի ջուրը վարակի փոխանցման աղբյուր չի կարող դառնալ, կարմրուկի փոխարեն պետք է մտածել ծովային և արևային ալերգիաների մասին, ինչը այս ամիսներին ավելի վտանգավոր է համարվում, ասում է Քոբուլեթի առողջապահության բաժնի պատասխանատուն։ Մարգարիտ Ամինասյան, Արթուր Մարգարյան, Ազդարար։